Ապրիլի 14-ին Երևանում մեկնարկեց Վլադիմիր Սպիվակովը հրավիրում է անհրահայտ փառատոնը։ Երկու տարին մեկ անցնող փառատոնն աշխարհահռչակ դիրիժոր և ջութակահար Վլադիմիր Սպիվակովն այս տարի նվիրեց հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին և անմեղ զոհերի ոգեկոչմանը։ Տասնյակ կոչումների և շքանշանների, այդ թվում Մեսրոպ Մաշտոցի շքանշանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարի կամքի դեսպանի կոչմանն արժանացած դիրիժորը, Հայաստանը ժամանել իր ստեղծած Ռուսաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի և մենակատարների հետ։ Ապրիլի 14-ին օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայացավ առաջին համերգը, որի ընթացքում հնչեցին Մոցարտի ստեղծագործությունները, այդ թվում Ռեքվիեմը։ Երկրորդ համերգը, որ կայացավ ապրիլի 15-ին, նվիրված էր օպերային արվեստին։ Հնչեցին նախանվագներ և արիաներ Վերդիի, Բելինիի, Դոնիցետիի, Մոցարտի և Պուչինիի օպերաներից։ Մոցարտի Արքահովիվը օպերայից Ամինտայի արիայի կատարման ժամանակ Սպիվակովը հանդես եկավ ջութակի սոլոյով։ Երրորդ վերջին համերգը կկայանա ապրիլի 16-ին։ Մաեստրոն կներկայացնի մուլտիմեդիա նախագիծ, որը կրում է Չապլինի ժամ մեծ քաղաքի կրակները խորագիրը։